ուղղված են, թիրախավորված են դեպի ինչ որ ընտրազանգված, բայց ըստ էության իրենք եւս մեծ մեղք, մեծ սուտ, մեծ հանցավորություն են պարունակում։ Եթե պիտի պատասխանատվություն վերցնես, ներողություն խնդրես, հղում անես առաքյալներին, թե Քրիստոսին, դու պիտի դա անես համեստ, պարկեշտ, հեզ, սուսուփուս, եւ ոչ թե հրապարակային նման անպատկառ եղանակով։ Մեղավորությունը բոլորիս է, բայց որ այդպես խոսում են բեմից, այն ալ Սուրբ Ծննդյան օրը, կարծում եմ, ես կարծում եմ, որ դա ուղղակի պատկերն է, լուսապատկերն է, ֆոտոն է այդ ներաշխարհին, որը ինքը պիտի առաջարկե մեր ժողովրդին այս տարի վերարտադրելու։